Իրանց ամուսինները իրանց ձայն չեն տա, հավատացեք, այդպես է, այս վիճակն է։ Դրանք գոյություն չունեցող մարդկանց մասին է խոսքը։ Ինքը մեղք է, որ դրանց իրենց վերցրել է բան, էլի, ասենք, դրանց հետ ճանապարհ է գնում, ինքն էլ է մեղք, չգիտի թե կադրային իր քաղաքականությունը ինչ է։ Դե պատկերացրեք, այդ աղջիկա մերը հանրապետական է, ինքը ՔՊ-ական է։ Ինչքան գիտեմ, Մինասյան բանի, իր փեսայի, Սերժ Սարգսյանի փեսայի հորողբոր աղջիկն է Ռիտան, Ցայկի, որը տենց պա է մտել։ Այդ հսկայական շենքերը, մենքերը, որը տենց սեփականաշնորհել են։ Իմ ամբողջ ունեցվածքը իրար հետ, այդ Ռիտայի ունեցվածքի չափ չկա, լա, գնացեք նայեք, քանի միլիոն դոլարանոց շենքի։ Այդ ոնց է դա ձեռք գցել այդ ամեն ինչը։ Մի խոսքով, ինչ որ կա իրենց տակն է։ Ինչ կա, չկա։ Եւ հանցագործությունն է իրենց տակը, եւ կրիմինալն է իրենց տակը, եւ քաղաքական պատվերներն է, սպանության խորանաց կտեսնես։ Մի քիչ խորանան, հետագայում կբացվի։ Հետո կկան, կփոխվի երկիրը, մարդիկ կկան ավելի բարեպաշտ մարդիկ կլինեն եւ այդ ամեն ինչը կբացահայտեն։ Իմ սպանության մեզ խփելու ճանապարհին թափան վրեկս, դրանք է կբացահայտվի, այդպես չի մնա։ Այսինքն, իրանց արածը գցում են սրա նրա վրա, որ ասենք իրանց կատարածը փակեն, բայց չի լինի։ Արդեն ժողովուրդը ոտքի ելել է։